փաթեթի շրջանակներում ինչքան է նախատեսված։ Ի նկատի ունեք ապահով 26 թվականի ապահովագրության։ Քանի հոգի որ ֆիքսվի, այդքան անգամ 129600 դրամ։ Լավ, եղավ։ Ես դա է ուզում ճշտել հիմա հերթական այս բովանդակային հարցերս արդեն սրանք թվաբանական հարցերն էին մաթեմատիկական էսկիզներ, հա, որտեղ ըստ էության ապահովագրություն ենք ու մենք հանրության համար ամենակարևոր օրենքներից մեկն ենք քննարկում, եթե ոչ հիմա հաշվարկվել է 10800-ը որևէ կերպ մեթոդաբանությունը այդ հաշվարկի որտեղ կարող ենք ստուգել ես հասկանում եմ որ դուք հիմա մեթոդաբանությունը այդ 10800-ի հաշվարկի չեք կարող ներկայացնել եւ բայց որտեղ կարող ենք տեսնել այդ մեթոդաբանությունը ըստ որի 10800-ը հաշվարկվել է եւ ըստ այդմ այդ ծածկույթը երբ կլիներ այդ մի հարց հիմա հարցս հետեւյալն է մասնավոր ապահովագրությունների հետ կապված հետեւյալ հարցը մարդիկ ովքեր ասենք ինչ է սպասվում այն մարդուն ով հրաժարվում է այս պետական պարտադիր ապահովագրության փաթեթին միանալուց եւ ինքը ուզում է շարունակել մինչեւ հիմա մասնավոր ընկերությունում չի կարող, այսինքն պարտադիր է։ Հիմա այն մարդը, ով ենթադրենք որևէ մասնավոր կազմակերպությունում ապահովագրվել է, ենթադրենք 25 թվականի հոկտեմբերից 1 տարվա պայմանագիր ունի, եւ նա հիմա ամսի հունվարի 1-ից հետո մենք նրան պարտադրում ենք, որ նա պետք է ամսական 10800 վճարի։ Նա էլ պայմանագիր ունի այդ կազմակերպության հետ 1 տարվա Նման մարդկանց ինչ ճակատագիր է սպասվում, այսպես ասած, նա պետք է շարունակի եւ մասնավորի հետ արդեն գոյություն ունեցող պայմանագիրը շարունակել կյանքի կոչել եւ պլյուս մի հատ էլ 10800 եւ այն պարագայում, երբ որ մասնավորի հետ կնքված պայմանագրով նրա տարեկան վճարը ավելի փոքր է, քան 129800-ը եւ Նրան առաջարկվող ծառայությունների փաթեթը հիմնականում ավելի մեծ է, քան այս պարագայում պետական ապահովագրության փաթեթի կողմից առաջարկվող ծառայություններին։ Այս մարդկանց ճակատագիրը։ Նախ որտեղից եզրահանգեցիք, որ այն փաթեթը ավելի մեծ է, նախ հարցը տալիս։ Ասեմ որտեղից, որովհետև ես Քանի դեռ այդ ծածկույթը հրապարակված չեմ տեսել, բայց ես նույն տրամաբանությամբ կարող եմ մտածել, որ ավելին է կամ կարող եմ Բայց ինչի հետ ենք համեմատում, Տիկին Գյուրեղան։ Ես չեմ կարող գոյություն ունեցող մասնավորի առաջարկվող փաթեթը, որևէ մասնավորի համեմատել Տիկին Ավանեսյանի Facebook-յան էջում բանավոր խոսքով ինչ որ բառերի հետ կամ օրենքում գրված է այն ծառայությունները, որոնք էապես ազդում են մահացածության մակարդակի վրա, էապես ազդում են, չգիտեմ, հասկանում եք, այս բառեր համընդհանուր խոսքեր են։ Այդ ծածկույթը, քանի դեռ չեմ տեսել, ես իրավունք ունեմ կասկածելու։ Չէ, դուք իրավունք ունեք կասկածելու, բայց դուք հիմա եզրահանգում եք, որ փաթեթը, տեսեք, մենք ունենք մի շարք ապահովագրական ընկերություններ։ Ամեն ապահովագրական ընկերություն ունի բազմաթիվ տարբեր փաթեթներ։ Հիմա դուք որ փաթեթն եք համեմատում։ Որևէ մեկը վերցրեք, նրանցից որ համենայն դեպս այդ փաթեթների հիմնականում միջինում 129600-ից ցածր արժեք ունեն տարեկան եւ բավականին լուրջ ծառայությունների փաթեթ են առաջարկում։ Դա ես կարող եմ ասել լուրջ ծառայությունների փաթեթ է եւ քանի դեռ ես ձեր առաջարկած ծառայությունների փաթեթը չեմ տեսել, համեմատելու բան չունեմ, ես չեմ կարող հղվել մենակ այն բանի վրա, որ նախարարը Facebook-ով ասել է, գիտեք, լավ է լինելու։ Ես չեմ ասել լավ է լինելու կամ վատ է լինելու, Տիկին Գյուրեղան ջան։ Եվ չգիտեմ ինչու եք այդպես անընդհատ բանալ, կշտամբում Facebook-ով։ Ես չեմ կշտամբում, ես Արգելի գործընկերներ խնդրում եմ հարցս հստակ էր։ Ինչ է սպասվում այն մարդուն, ով կամավորով արդեն պայմանագիր ունի, բայց պարտադիր պետք է նաև միանա այս համակարգին։ Ինքը երկու տեղներ շարունակի այդ վճարումները։ Ապահովագրական համընդհանուր
բարեփոխումը ենթադրում է, որ մեր ողջ բնակչությունը պիտի դառնա այս համակարգի մաս, որովհետև սա է երաշխիքը, որ մենք մեր բնակչության բոլոր ռիսկերը միահամ տեղելով առողջների, հիվանդների, փոքրերի, մեծերի, աշխատողների, չաշխատողների, ակտիվ կյանք վարողների, пассив կյանք վարողների, բոլոր ռիսկերը մեկ տեղելով մենք ստանում ենք ավելի կայուն ապահովագրական համակարգ եւ միայն դրա արդյունքում է, որ մենք կարողանալու ենք փաթեթի այն ծավալը, որը մենք ենք նախանշել, ապահովել այս արժեքով։ Սա սկզբունքն է, այո, սա պարտադիր ապահովագրական համակարգ է եւ անձը պիտի ունենա բազային պետական ապահովագրական փաթեթը։ Եթե դրան հավելյալ ուզում է ունենալ մասնավոր ապահովագրական ծածկույթ, նա շարունակելու է ունենալ։ Եթե այսօր մարդը օգտվում է մասնավոր ապահովագրական ծառայություններից, ապա նրա ապահովագրողը պետք է վերահաշվար կանի այդ փաթեթի մասով եւ հիմնվելով մեր ապահովագրական բազային փաթեթի վրա, նրան նոր առաջարկանի ծառայությունների, իսկ շատ դեպքերում էլ նաև ոչ 129,000 դրամ, բայց մենք նաև ուսումնասիրել ենք մեր երկրում միջին ապահովագրական փաթեթները։ Դրանք բավական բարձր արժեքներ ունեն եւ ես դա բանով չեմ ասում, ինչը շատ նորմալ է։ Եվ մարդիկ շարունակելու են օգտվել իրենց մասնավոր ապահովագրական ծածկույթից, որի մեջ մի հատվածը լինելու է արդեն պարտադիր պետական բազային ապահովագրական փաթեթը։ Այս համակարգերը շատ նորմալ գործում են գրեթե բոլոր երկրներում, ժողովուրդ։ Մարդը վճարում է հիմնական բազային փաթեթի համար ֆիքսված արժեքը, լրացուցիչ էստեղ ուզում է ավել ծառայություններ, ավելի մեծ սերվիս, ավելի կոմֆորտ պայմաններ եւ այլն, վճարում է ավելի թանկ մասնավոր ապահովագրական պոլիսին։ Այստեղ բայց ո՞րն է նպատակը։ Շատ կարևոր է գալ նորից վերադառնալ նպատակին։ Մեր նպատակն է, որ մեր երկրի բոլոր քաղաքացիները հնարավորություն ունենան առաջնահերթ կյանք փրկող հաշմանդամությունը կանխող իրավիճակներում ապահովագրված լինեն ֆինանսական մեծ բեռից, մեծ ծախսերից։ Չունենանք աղքատացում այն պարագայում, երբ որ մարդը ստիպված է տունը վաճառել, օրինակ սրտի վիրահատության համար, ստիպված է, չգիտեմ, իր ընտանիքի միակ ապրուստը, նույն գյուղացիական տնտեսությունների պարագայում վաճառել կամ վարկ վերցնել, որպիսի փակի իր առաջնահերթ վիրահատական միջամտությունները։ Սա է նպատակը, որ մենք տալիս ենք այն ցանկը, որը հրապարակվելու է եւ հասանելի է եւ մենք դա անընդհատ կոմունիկացնում ենք եւ շարունակելու ենք կոմունիկացնենք, այս ցանկը առաջին որպես մեկնարկային ցանկ բավական ընդգրկուն է։ Տիկին Ավանեսյան, դուք շատ լավ բան եք ասում, որ այո, այնպես ենք անելու, դա շատ կարևոր է, որ որևէ մեկը ստիպված չլինի տունը վարկով, տունը վարկ դնել, այս գրավ դնել, վարկ վերցնել առողջապահական ծախսերի համար կամ վաճառել եւ այլն։ Դա շատ լավ բան է։ Իմ հարցը բոլորովին այլ բան էր։ Հիմա մարդը արդեն, այսինքն այն մարդը, ով մասնավորի հետ այս պայմանագիրը չունի, իր համար դա շատ լավ է։ Իմ հարցը հետեւյալն է։ Այն մարդը, որ արդեն ունի մասնավորի հետ պայմանագիր եւ այդ մարդը ինքը նախընտրում է մասնավորի առաջարկած ծառայություններից օգտվել գոնե այն բազային ծառայությունները առաջին տարին, որի համար ինքը պայմանագիր է կնքել, մենք ինչ ենք առաջարկում այդ մարդուն, նա ստիպված է լինելու հրաժարվել, նրան պարտադրում ենք հրաժարվել մասնավորի համար առաջարկող այն ծառայությունների ցանկից, որ այս պետական ապահովագրության փաթեթում կա եւ ընդեղից օգտվել լրացուցիչ ծառայություններից միայն։ Այս պարագայում մենք հաշվի ենք առել, ասենք այդ մասնավոր ընկերությունների, մասնավոր ապահովագրական ընկերությունների ֆինանսական վիճակը։ Ի վերջո նրանք իրենց գործունեությունը այսպես ասած ծրագրավորել են հաշվի առնելով, որ ունեն այն հատ պայմանագիր, պետք է ստանային այսքան գումար, իրենց գործունեությունը արդյոք այսպես չի խաթարվում եւ այսպես մենք չենք հարձակվում կամ մենք փաստի առաջ չենք կանգնեցնում այդ մասնավոր ընկերություններին։ Չէ՞ որ սա էլ միգուցե պետք է փուլային լիներ, որ այս մարդիկ ժամանակ ունենային գործող պայմանագրերը շրջանառության կիրարկել, նոր կնքվող պայմանագրերի պարագայում դիմել արդեն, ասենք,
այն իրականացնել այն պահանջները, որ դուք ասում եք։ Շատ լավ է։ Այ մենք հնարավորություն չենք ուզում տալ մասնավոր ընկերություններին այդ ցիկլով մտնել, ոչ թե այսպես միանգամից կտրել, իրենց գործունեության ծրագրերը լրիվ խաչ քաշել եւ փաստի առաջ կանգնել։